Բարև ձեզ, Արեմադյան Հայաստանի Պետական Հերուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Թուրքական մամուլը անդրադարձած է Արեմադյան Հայաստանի Հերուստատեսության։ Արցախի մեջ ռուս խաղաղապահներու ներկայություն Արցախի գարկավիճակը բացառելու թիմաց։ Հաթրութի Տիզակ Մանգաբարդեզը նոր խաղալիքներու քրոնական միջույթներ ստացած է։ Հայաստանը գտնա գաստրոնոմիկական և գինի զբոսաշրջային ուղղություն։ Հանրապետության պատմության մեջ Թուրքիայի առաջին հայ մարզպետի Թեկնածուն։ Ցեղասպանութեն էլ մազաբուրց նշանավոր հայերը՝ քահանա Վրեժ Քեշիշյան։ Համբիկ Սասունյանի ուղերձը Հայաստանի Հանրապետութենեն։ Աջակցին Արեմադյան Հայաստանի Պետական Հերուստատեսության։ Թուրքական Haberler.com լրատվական Գայք անդրադառնալով Արեմադյան Հայաստանի Western Armenia TV հերուստատեսության ներկայացուցած է թուրք-ադրբեջանական բարեկամության միություններու փոխնախագահ Սերդար Ունսալի հայտարարությունը։ Հայտարարության մեջ վերոնշյալ անձը քննադատաբար խոսած է մեր հերուստատեսության մասին, որտեղ մասնավորապես նշած է, որ բռնազավթված Արեմադյան Հայաստանը հայկական տարածք համարող մեր բոլոր տեսակետներն ու բնդումները գոբից սխալ են։ Ունսալը նաև հորդորած է մեզ խելոք մնալ և մոռնալ այդ բնդումները, եթե կցանկանանք Թուրքիայի հետ հարաբերություններ ու վերականգնում և բարեկամություն։ Հակառակ բարակային անգսպառնավոր սահմաններու բացման մասին խոսք չի կարող լալ։ Գուզենք հիշեցնել Ունսալին, որ Թուրքիայի հետ հարաբերության առավել ևս բարեկամության մասին առաջինը խոսած են իր երկրի ղեկավարները, իսկ մոռնալ սեփական պատմությունն ու արյունալի անցյալը հարիր չէ ոչ մեկ քաղաքագիրտ ասկի, առավել ևս, եթե հանցանք կատարող միջազգային իրավական հիմքի վրա երբեք չէ ընդունած սեփական հանցանքը և որևէ տեսակի հատուցում չէ կատարած։ Արեմադյան Հայաստանը հավատարիմ մնալով իր սկզբունքներում կշարունակե իր արդար գործը նույն բնդումներով ու նույն քաղաքապարով։ Հայաստանը շահակրկրված է Արցախի մեջ ռուս խաղաղապահներու ներկայության ժամկետի երկարացկմամբ, մինչև Արցախի գարկավիճակի վերջնական որոշումը։ Ինչպես կհայտնի Ռուսաստանի Թաշնության Պետական դասը գործակալությունը, այս մասին հայտնած են Հայաստանի անվտանգության խորհրդի քարտուղարի գրասենյակեն։ Ցավոք այս պահին իրավիճակը բավարար գայուն չէ անվտանգության տեսանկյունեն։ Վերջերս մենք տեսանք հրաթաթարի խախտում, որու հետևանքով զոհվեցավ հայ քաղաքացիական անձ, կան նաև վիրավորներ։ Հետևաբար Արցախի մեջ ռուս խաղաղապահներու գործոնը կարևոր և նշանակալի գլա, այնքան ժամանակ, քանի դեռ չէ լուծված Արցախի վերջնական գարքավիճակի հարցը, ասած են Հայաստանի անվտանգության խորհրդի գրասենյակեն։ Հայաստանի Հանրապետության ԱԽ գրասենյակի վրահողում կատարելով դասի այս տեղեկատվությունը ուշագրավ է Մոսկվայի մեջ պայմանագիրներու հնարավորը ստորագրելու վերաբերյալ տեղեկատվական հոսքերու համատեքստին։ Ռուսաստանի Թաշնության ռազմական կոնտինգենտը Արցախի մեջ է Արցախի Հանրապետության գարկավիճակը բացառելու թիմաց։ Արցախի գարկավիճակը բացառելու մասին բազմիցս արդահայտվել են Պուտինը և Լավրովը։ Ռուսի մորականներու ներկայության ժամկետը Արցախի գարկավիճակով պայմանավորվելը կվերահաստատի այս հանգամանքը։ Գերմանապետ Անիթունյանը, Խաչատուր Բարդեզբանյանը և միասին նախաձեռնությունը արձագանքած են Արցախի մարդու իրավունքներու պաշտպանի քրարմանը, ըստ որու Հաթրութի Տիզակ Մանգաբարդեզը ունի խաղալիքներու, Սպիտակեղենի և այլ բարականերու գարիք և նոր խաղալիքներ ու քրոնական միջույթներ ուղարկել Արցախ։ Ստեփանագերդի մեջ վերապացված Հաթրութի շրջանի Տիզակ Մանգաբարդեզը այսօր ստացավ այդ օգնությունը Արակելություն Հայաստան ՀԳ Արցախի մասնաճյուղի միջոցով։ Մանգաբարդեզի դնորեն Ռիտա Սարդարյանը իր խորին շնորհակալությունը հայտնեց բարերարներուն և պարզապես բարի մարդկանց, ովքեր կաչակցին, հույս կներշնչեն, գանկնելով Արցախի գողքին։ Մենք կարողանանք վստահ քայլերով առաջ շարժվել, շարունակել մեր պայքարը և մեր անմեղ մանուկներու համար ստեղծել այնպիսի մոլորակ, որտեղ անոնք իրենց երջանիկ ու ապահով կսկան, նշեց Ռիտա Սարդարյանը։ Հայաստանն ունի մեծ ներուժ դառնալու կաստրո տուրիզմի սիրելի ուղղություն աշխարհի տարբեր երկիրներեն ժամանող զբոսաշրջիկներու համար։ Armenpress-ի փոխանցմամբ այս մասին Forbes-ի մեջ հոդված հրապարակած է Ապելը, ով աշխարհի տարբեր երկիրներեն եկած զբոսաշրջիկներու հետ ժամանած Հայաստան, բացահայտելու մեր երկրի խոհանոցային քրապչությունը։ Հայաստանի տարբեր տեղեր անփորձած է հայկական խոհանոցի նրբաճաշակ համերը ու խմել հայկական քինին։ Այս երկրի մեջ կա ինտելեկտուալիզմ, այստեղ շախմատը ասկային սպորտացև է, մատենաթարանին մեծ ցուցադրված են հնագույն դպաքիր քիրքեր, թանգարժեք ծերակրեր, նկարազարդված գունավոր քիրքեր և մանրանգարներ։ Այդ չաթպանի մասին գխոսի հայերու վերապերյալ, ովքեր 20-րդ դարի սկիզբը Օսմանյան գասրության մեջ կազմակերպված ցեղասպանության ժամանակ նախընտրած էին պաշտպանել հիասքանչ քիրքերը, գրած է հեղինակը։ Աննշած է, որ հայկական ուտելիքները բազմազան են, գբարունագեն շատ հետաքրքիր թարմ համեմունքներ, հեղինակը գբատմե նաև հայկական քինիներու այն տեսականի և նուրբ համերու մասին։
Կոստանդու պոլիսի մեջ լույս տեսնո ագոս շապատաթերթը հայտնած է, որ բռնազավթված արեմտյան Հայաստանի բնագիչ ասկությամբ հայ պաստապան Փերկ Ակարը հանցնած է բոլոր քննությունները և իրավունքը ստացած է դառնալու նահանգի ղեկավար։ Եվ եթե նշանակվի որպես նահանգապետ, ապա անգը լարաչինը Թուրքիայի Հանրապետության պատմության մեջ։ Արդեն հայտնի դարձած է, որ Ակարը, ով հաջողությամբ հանձնած է ներքին գործերու նախարարության կողմի առաջադրված քննությունները, առաջիկա ժամկետին կսպաղեցնե նահանգապետի պաշտոնը։ Հայ ժողովուրդը ամենտեղ և ցանկացած պայմանի ապացուցած է իր հավատքին ու գրթությանը նվիրված և սիրահարվածը լալու փաստը։ Հայկական եկեղեցիները պատմության ընթացքին եղած են ոչ միայն հավատքի, այլ և մշակույթի և միավորվելու վայր։ Հայերու թեմ իրականացված ցեղասպանության են Եդկարեմդյան Հայաստանի սահմանամերձ շրջաններուն ապրող մազաբուրց բրգված հայերի իրենց կառուցած յուրաքանչյուր եկեղեցիի գողքին հայկական թբրոց կառուցած են։ Ամեն եկեղեցիի գից հայկական թբրոցներ կան։ Վրեժկե Շիշյանը ձագումով դիկրանագերդեն է, շատ նվիրված էր իր ժողովրդին ու հավատքին։ Սերեգանիայի քաղաքի Սուրբ Հակոբ եկեղեցիի դեր հայրն էր։ Դիկրանագերցի դեր հայրը Սուրբ Հակոբ եկեղեցվո մեջ կշարունակեր միայնակ լսել հորձայնագրած հայերեն աղոթքները։ Վրեժկե Շիշյանը չի լքեց Սերեգանիայի եկեղեցին ու անորգից դպրոցը, որտեղ ցեղասպանության ժամանակ 70,000 հայ գոդորված էր։ Այժմ եկեղեցվո գողքին գտնվող դպրոցին մեջ, որտեղ աշակերտ չկա, դադարք սեղաններու վրա փոշի մեջ կորած հայերեն քիրքեր մնացած են և երեխաներու խունացած լուսանգարներ։ Համպիկ Սասունյանը կգտնվի Հայաստանի մեջ և ուղերձաղած է։ Սիրելի հայրենագիցներ, ամենայն ուրախությամբ կգրեմ ցեզի Հայաստանեն։ Մոտավորապես 40 տարիներ անց պատիվը ունի մլալու հայրենի հողի վրա, խմել հայրենի ջուրը, շնչել օդը և սկալ ընդանեկան չերմությունը։ Ձեր ցուցաբերած աջակցությունը տարիներու ընթացքին մշտական քաչալերա ձեզիս և թերական ներդրում ունեցած է իմ դժվարակույն օրերուս։ Խորին շնորհակալություններս կուզեմ հայտնել փոլորանոնց, որով նամակցած են, այցելած են և ընդմիշպահած են զիս իրենց սրդերուն մեջ։ Վերջապես հասած եմ դուն։ Համպիկ Սասունյանը ՑՄ ազատազրկման թադապարտված էր 1982 թվականի հունվարի 28-ին։ Հարկելի հայրենագիցներ, Արեմտյան Հայաստանի հեռուստատեսությունը չի սպավիր ինքնակովաստով, այլ կներկայացնե Արեմտյան Հայաստանի և անոր բնագիչներուն։ Մեր բռնազավթված հայրենիք Արեմտյան Հայաստանի և անոր բնագիչները գարիք ունին անաչար լրատվության և սեփական խնդիրներու բարձրացայնման։ Արեմտյան Հայաստանի հեռուստատեսությունը այն գաբող օղակն է, որու միջոցով աշխարհասփյուռ հայության համար հասանելի գտարնա գաբը հայրենագիցներու հետ, ինչպես նաև գամրաբնթե գավվածությունը սեփական հայրենիքին և իր արմատին։ Այս դժվար և երկարադեպ պայքարին մենք կարիք ունենք յուրաքանչյուր հայի օժանդակությանը։ Արեմտյան Հայաստանի հեռուստատեսությանը սադարել կնշանակի աջակցիլ հայրենաճանաչությանը և դարակիր հայերու ազգային ինքնության վերականգնման։ Ուրեմն այս վճռորոշ ժամանակաշրջանին ընլանք առավել համախմբված և ըմբռնող, միասին կարող ենք ավելին։ Այսօրվա համար նախատեսած ենք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք հայ ժողովրդական «Ալ այլուղս» ստեղծագործությունը։Սահոլովական փողջական դարբերակը ներկայացված է Արեմտյան Հայաստանի պետական հեռուստատեսության պաշտոնական Գայք Էչեն։ Մնացեք խաղաղությամբ։